Թբիլիսիի եւ Վրաստանի հայաբնակ տարածաշրջանների հայոց եկեղեցիներում նշվեց տիրոջ պայծառակերպության տոնը։ Առաջնորդանիստ Սուրբ Գևորգ եկեղեցում պատարագ մատուցեց հիրահայոց թեմի առաջնորդ Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը։ Սրբազան հայրն իր քարոզում խոսեց օրվա խորհրդի մասին. Նորոգվել Հիսուսով, պայծառակերպված Քրիստոսով ապրել նոր կյանք, որ մարդկությանը կբերի բարություն, սեր, համերաշխություն եւ հոգեւոր լուսավորություն։ Սրբազանը նաեւ հորդորեց հարստացնել կյանքը հոգեւոր արժեքներով, բարի գործերով, գթասրտությամբ եւ ներողամտությամբ։ Թեմակալ առաջնորդի եւ հոգեւոր դասի պահպանի ճաղոտքից ու օրհնությունից հետո տոնական դրամատրությունը շարունակվեց Վրաստանի մայրաքաղաքի երկու եկեղեցիների բակերում, միմյանց վրա ջուր ցողելու քրիստոնեական շունչ ստացած սովորությամբ, ջրախաղով։ Առաջնորդանիստ եկեղեցու բակում տոնի կապակցությամբ հյուրասիրություն էր կազմակերպվել։ Սուրբ Գևորգի եկեղեցասեր տիկնանց միության նախաձեռնությամբ պատրաստված մատաղը բաժանվեց հավատացյալներին։ Երեխաների համար պաղպաղակի հյուրասիրություն կար։ Պայծառակերպության տոնի կապակցությամբ տոնական հանդիսություններ տեղի ունեցան Բաթումի Սուրբ Փրկիչ, Ախալցխայի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, Ախալքալաքի Սուրբ Խաչ, Նինոց Մինդայի Սուրբ Սարգիս և շրջակա գյուղերի մյուս եկեղեցիներում։ Մեր տիրոջ պայծառակերպության տոնը հայ առաքելական եկեղեցու տաղավար 5 տոներից մեկն է, որին հաջորդող երկու շաբթին էլ հանգուցյալների հիշատակության օրն է։ Այսօր հայոց բոլոր եկեղեցիներում մատուցվեց պատարագ, աղոթք բարձրացվեց հանգուցյալների հոգիների խաղաղության համար։ Տաղավար տոների հաջորդ օրը պատարագից հետո մարդիկ այցելում են հարազատների շիրիմներին, ննջեցյալներին տանելով տոնի ավետիսը։ Հերմինե Հակոբյան, Գևորգ Ավագյան, եկեղեցական կյանք։ Thank you.